Հով մի հատ զոնքաճի սպալնյա ցույց տու, էլի, առաջ ճռան, գիտես։ Մի հատ հարց տամ նոր, որ զոնքաճի են, օձի կծած տեսակ կա, այդ տեսակ թե նորմալ ջիգարով զոնքաճի։ Էն որ հարևանների տուն գնում, նստում, կոֆե ա խմում, փեսո արևով երդվում ա, այ այտենց, իմ զոնքաճի նման զոնքաճի։ Տենց զոնքաճի չարը տանեմ, քո համար նայ հատուկ։ Զոնքաճ ջան, էս քո համար ա։ Լավ բան էլ կասես, խայտառակ չլինենք։ Աղոս նայ, հենց իմ ձեռով այսպես բարձրը ծեծ։ Որ կյանքներս այսպես չծեծես։ Այս ամեն ինչը, նայ, սենց իրան Զոնքաճ ջան, նայ, ոսկիով ա, ոսկիով ա, փեսու սիրած ձևերով, գծերով։ Աղարարն է, նայ, հատուկ էս էլ է, փեսուց ստիլով ա էլի, սենց ոսկեգույն ու Որ ամեն օր հելնում տենամ, նիհարել եմ, թե չաղացել եմ, էտա, էտա, հո։ Էտա ամեն ինչը, ու ամենաէժան գներով ամբողջ Հայաստանում։ Հիմա գալիս ես, ես ու Հերոսը մեր ձեռով պատատում ենք։ Լավ, էս իմ զոնքաճի ստիլն էր, մի հատ քո զոնքաճի կամ քո ապագա զոնքաճի ճաշակով ցույց տու, էլի։ Անջուտի էտե մյուսի մեջ։ Չէ, սրա մեջ գնում ա, միանգամից, մեկ կրակոցով երկու զոնքաճ են կրակում։ Նայ, էդ արավ սրա մեծը, այ, այ։ Էս էլ իմ զոնքաճի, ա։ Չէ, սիրում ա զոնքաճի։ Որ, տես, որ կողմից էլ սենց միտքդ գա, երկու ճարում։ Էսի հարստության ծառն ա էդ։ Միավորվի մի տեղ, որ կյանքս չուտես, ցավդ տանեմ։ Էս ամբողջ գաղափարը դրա համար ա։ Հենց սկսես սենց լավ զոնքաճ դառնալ, մատրասի վրա էլ սիրուն են մնացած եղածը կգցենք, կբերենք ձեր տուն։ Ինչ ենք անում, լայքում ենք, կոմենտում ենք ու գալիս ենք այս։ Արո!